իհարկե մենք հիմա կոնկրետ անձի մասին ենք խոսում, ով ազգային ժողովի падգամավոր է, բայց ես մեծ հաշվում ես քրեական գործի տպավորությամբ ավելի շատ այդ մարդու մասին, չէ, բոլորովին այլ մարդու մասին է։ Եվ ինչպեսի հարց եմ տալիս, Վահե Յաղուբյանի հետ ինչպեսի հարաբերության մեջ ա եղել Սեյրան Օհանյանը եւ ինչպեսի հարաբերության մեջ ա եղել Սերժ Սարգսյանը։ Կրկին ներողություն եմ խնդրում, բայց այլ անձանց վերաբերյալ տվյալներ եք ուզում, որ ես այստեղից հրապարակեմ։ Ես ապացույցները նշելիս նշեցի այն անձանց անունները, ովքեր հարցաքննվել են, այսինքն ուղղակի եւ անուղղակի կապերի վերհանման տեսանկյունից նախաքննությունը հետաքրքրություն ունի եւ վարույթի շրջանակներում ուսումնասիրում է, բայց ավելին հիմա ուղղակի ոչ կարելի է ասել, ոչ էլ ճիշտ է ասել, այնպես որ թույլ տվեք բովանդակային չպատասխանել այդ հարցին։